ծրագրվելիք փաստաթղթի բովանդակության արտահոս կագնեից Կրեմլը կողմ է քննարկվող տարբերակին, Best Times կետրուն գրում է։ Փաստերթի տեղեկություններով այսօրերին բավական ակտիվ աշխատանքներ են ընթանում կառավարության աշխատակազմում եւ հատկապես ԱԳՆ-ում կապված պայմանականորեն ասված խաղաղության համաձայնագրի նախապատրաստական աշխատանքների հետ։ ԱԳՆ-ի մեր աղբյուրը հայտնում է, որ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ նախարարության փորձագետներն ու միջազգային իրավունքի մի խումբ մասնագետներ կառավարության աշխատակազմի հետ միասին վերջին օրերին խորքային ուսումնասիրություններ են իրականացնում եւ փորձում նմանօրինակ փաստաթղթին նախադեպեր գտնել, ինչպես նաեւ պատրաստվել ստորագրումից առաջ հնարավոր բանակցային գործընթացին։ Մասնավորաբար հանձնարարված է ամբողջական փաթեթ կազմել, թե բանակցությունների ժամանակ կոնկրետ ինչ առաջարկներ ու պահանջներ են ներկայացվելու հայկական կողմից, ինչպես նաեւ թե ինչ փոխզիջումներ ու զիջումներ են իրականացվելու կողմերի միջև։ Ըստ մեր ունեցած տեղեկությունների հակառակողմը նույնպես ինչ-ինչ աշխատանքներ իրականացնում։ Մեր աղբյուրի փոխանցմամբ այս գործընթացն իրականացվում է Կրեմլի իմացությամբ ու ներգրավմամբ, իսկ փաստաթղթի շուրջ առաջին քննարկումները նախնական պայմանավորվածությամբ հնարավոր է սկսվեն արդեն հոկտեմբերին։